Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է վեդեական աստղաբանությամբ հոկտեմբերի 5-ի համար։ Բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Ժամերը լինում են եւ մեկնաբանության բաժնում, եւ իհարկե էկրանի վրա։ Հարգելի խոյեր, մոլորակների շքերտը ձեզ կարողափորձության շրջանի մեջ մտցնել։ Ինչվել որ ձեռնարկեք, այսօր կարող է պահանջվել շատ բավականին ջանքեր, ինչ-որ նոր լուծումներ։ Ոմանք կարող եմ այսօր սիրո խոստովանություն անեն եւ ձեզ, եւ իհարկե դուք ուրիշին, եւ որևիցե ռոմանտիկ հետաքրքիր արարք կարող են անել։ Եվ օրվա ընթացքում հանկարծ կարող է ձեզ օգնել այն մարդիկ, որոնց որ չեք վստահում։ Հնարավոր է, որ ամեն ինչ չկարողanak շատ պարզ տեսնել, եւ կարող եք հիասթափվել դրանից, որ չեք կարողանում այն ինչ որ ուզում եք անել, չկա, չի երևում։ Այսօր խուսափեք նարնջագույն գույնից, մնացած գույները կարող եք գրել։ Եվ կարևոր հանդիպումները եւ իրադարձությունները կարող եք անել ժամը 12:00-ից մինչեւ 14:00։ Տղամարդկանց համար անձնական կյանքում փոփոխություններ կարող են լինել։ Մի վախեցեք, դրանք կարող են անսպասելի լինել, բայց ժամանակի ընթացքում ամեն ինչ կվերադառնա իր բնականոն հունին։ Շատ լավ ժամանակ է որևիցե գնումներ կատարելու համար։ Երեկոյան հնարավոր է պատահական հանդիպում հին ընկերների կամ ձեր ծանոթների հետ։ Կանանց համար հնարավոր է մի փոքր դժվարություններ լինեն աշխատանքի մեջ, աշխատեք ձեր ղեկավարության հետ կոնֆլիկտների մեջ չմտնել։ Ամեն ինչ պարզապես սրտին մոտ մի ընդունեք։ Եվ այդ պահը արագ կանցնի։ Երեկոյան պարզապես հանգստացեք։ Սիրային հարցերում մի փոքր, այսօր կարող եք ժամադրության գնալ, շատերը, եւ ինչ որ մեկի հարաբերությունում, ովքեր որ կողը նոր եք սկսել, այդ հարաբերությունը կողը դժվարանալ։ Պետք է ընտրություն կատարեք, շարունակել այդ հարաբերությունները, թե հեռանալ։ Ոմանք էլ կարող են հին հարաբերությունները խզեն եւ նորին անցնեն։ Եթե դուք ինչ-որ մի առիթ եք նշում ընտանիքում, հնարավոր է, որ ձեր երկրորդ կեսը ձեզ որևիցե նվեր անի այսօր։ Ֆինանսական եւ աշխատանքի մեջ լսեք ձեր ինտուիցիան, որպեսզի ինչ-որ խնդիրներ չլինեն։ Լավ կլինի, որ ամբողջ թիմով աշխատեք այսօր։ Եթե թեկուզ բիզնես ունեք, ելի թիմով աշխատեք։ Ֆինանսական առումով ձեր եկամուտները բավականին կավելանան, եւ ոմանք կարող է մեկնեն ինչ որ աշխատանքային գործուղման, կամ ամբողջ օրվա ընթացքում զբաղված լինեք այդ հավաքելով, հա, ճամպրուկը եւ այլն։ Եվ ովքեր որ ունեն տուրիստական կազմակերպություն, ովքեր որ զբաղվում են այդպես ճամփորդությամբ, ապա բավականին շահույթ կունենաք։ Առողջության հետ կապված, ինչպես երեկեր այսօր էլ էլի ինչ-որ մի խնդիրներ չկան, բայց պետք է հետևեք ձեր սիրելիներին, նաև կարող է մոլորակների դիրքից իրենց վարքագիծը ուղակի փոխվել։ Հարգելի ցուլեր, ձեր կյանքում սպիտակ արդեն գիծ է սկսվում։ Ձեր բոլոր ջանքերը հաջողությամբ կավարտվեն։ Ձեզ բավականին շատ կօգնեն ձեր ընկերները, ձեր իսկական ընկերները, եւ իհարկե կարող է ձեր հին ծանոթներից գան եւ ինչ որ նոր գաղափարներ ձեզ ասեն կամ ինչ որ մի առաջարկ անեն։ Մասնակցեք նաեւ ինչ որ միջոցառումների, ճակատագիրը ձեզ բավականին ինչ որ նվերներ կտա այնտեղից։ Եվ փորձեք ձեր ծախսերին հետևել, հնարավոր է այսօր կցանկանաք շատ ծախսել, քան ծախսում եք։ Ովքեր աշխատում են, այսօր կկենտրոնանաք ձեր իսկ աշխատանքի վրա առավել եւս, եթե մասնագետ եք ինչ որ մի բանում։ Այսօրվա ձեր բարենպաստ գույնը դա դեղինն է, իսկ ժամը 15:00-ից մինչև 17:00։ Տղամարդկանց համար հնարավոր է ձեր շրջապատը այսօր չոքնի, եթե ինչ-որ մի բանում իրենց դիմեք։ Մի հանգիստ եղեք, մի ընկեք վեճերի մեջ եւ ոչ էլ տրամադրությունը գցեք։ Ճիշտ է, չեք տեսնում դեռ ձեր ապագան ոմանք, բայց մոտ ապագայում կարող եք կարիերայի բարձրացում լինել ձեզ մոտ։ Առաջ խաղացում։ Եվ ինչ որ ժամանակ է պետք, որ դուք հատկացնեք որևիցե տեղեկության որոնման համար։ Կանանց համար, եթե դուք ստեղծագործող մարդ եք, ապա օրվա ընթացքում բավականին նոր գաղափարներ, նոր իդեաներ կունենաք։ Եվ մոռացված ձեր ցանկությունները կիրականանան ձեր նոր ծանոթների եւ կապերի շնորհիվ։ Նաեւ ֆինանսական աջակցություն կստանաք ձեր պլանն իրականացնելու համար։ Եվ ձեր մտերիմ ընկերներից, չգիտեմ, մեկը կամ ընդհանրապես ձեր ընկերները կմտածեմ, որ հայտնի կդառնան ձեր հմտությունների շնորհիվ։ Ձեր գումարները բավականին երկար կբավարարի ձեզ, բայց աշխատեք դրանք խելամատորեն ծախսել։ Սիրային առումով հնարավոր է, որ ոմանք ինչ-որ տհաճությունը լինի ձեր զուգընկերոջ հետ, շատ չեմ ուզում մանրացնել, որ ընթացքը ձեզ ցույց կտա,
Փորձեք դիմակայել բոլոր փորձություններին և ձեր ընտանիքը, ընկերները ձեզ անպայման կաջակցեն։ Իսկ ովքեր որ նոր հարաբերություններում են, ամեն ինչ նորմալ է, ձեզ մոտ ամեն ինչ խաղաղ է։ Ֆինանսական և աշխատանքային առումով, ֆինանսական կամ գործնական առումով երկար ինչ-որ բաներ պլանավորեք, որոնք որ ձեզ անհրաժեշտ կլինեն երկար ժամկետում։ Դա բավականին հեշտ է ձեզ տրվում և շատ ազատ եք այդ հարցում։ Կարողանում եք ոնց որ ապագայի համար և երկարաժամկետ ինչ-որ մի պլաններ գծել, հենց այդ օրը պետք է գծեք դրանք։ Եվ կարևոր անպայման մանրուքներին ուշադրություն դարձրեք, նաև զգուշ եղեք։ Եվ հնարավորություն ունեք ավելիին հասնելու ձեր կարիերայում և ձեր բիզնեսում։ Եվ աշխատանքային առումով էլ նույնպես բոլոր ոլորտներում ձեռքբերումների օր է, և անսպասելի ֆինանսական անակնկալներ կարող են լինել։ Այն ինչ որ կորցրել էիք, լինի գույք, լինի գումար, այսօր կարող են վերադարձնել ձեզ։ Եվ հնարավոր է օրինական վճիռ կայացվի հենց ձեր օգտին և հանկարծ ստանաք կամ մեծ գումար կամ գույք։ Առողջության հետ կապված խնդիրներ այստեղ չկան։ Հարգելի եկորյակներ, ձեզ համար լավ ժամանակ է ճանապարհորդելու համար, գնաք ինչ-որ մեկ այլ քաղաք, մեկ այլ ինչ-որ չգիտեմ ծով, նաև որովիցե մի տեղ հանգստացեք, որտեղ որ նաև կարող եք բուժվել, հա, ինչ-որ առողջարանում նման տեղ։ Եվ լավ կլինի մի քիչ այդ քաղաքի երուսերից կտրվեք և գնաք հանգստանալու ընդհանրապես։ Նաև կարող է որվա ընթացքում ինչ-որ մի խնդիրներ լինեն, որոնք որ ձեր միտքը անընդհատ դրա վրա կենտրոնացած կարող է լինել, և ոնց որ չեք խաղաղվում, կարող եք հիասթափվել ինչ-որ մի բանից։ Ինչ էլ որ լինի, պետք է հիշեք, դա մեկ օր է և երկար չի տևում։ Եթե ինչ-որ մեկի հետ խոսելուց զգում եք, որ թեթևանում եք, ձեր հա ուղեղը անջատվում է այդ տվյալ գործերից, ապա շարունակեք, շփվեք, որպեսզի հանգստանաք։ Եվ օրվա գույնը ձեզ համար հաջողակ, դա զմրուխտե կանաչն է, իսկ բարենպաստ ժամը 15:00-ից մինչև 16:00։ Տղամարդկանց համար մի անհանգստացեք այն բաների համար, թե ինչ են անում ձեր մեջքի ետևում, դա ձեզ ոչ մի վնաս չի տա։ Դուք այդ ամենը շատ հանգիստ կհաղթահարեք։ Միևնույն է, ձեր տնօրինությունը տեսնում է ձեր նվիրվածությունը և աշխատասիրությունը այնպես, որ հանգիստ եղեք։ Կանանց համար ցույց տվեք բոլորին, որքան գեղեցիկ տեսք ունեք, որքան երջանիկ եք։ Պետք չէ զայրույթ ցույց տալ նաև վրդովմունք։ Նոր շփումներ կարող եք ունենալ, նոր ծանոթություններ։ Հետաքրքրվեք նաև ձեր ընկերների կյանքով, թե ինչպես են, ինչ են անում։ Ձեզ այդպես ավելի շատ կսիրեն։ Սիրային հարցերում ձեր հարաբերությունները, ովքեր որ նոր են սկսել, բավականին արագ են զարգանում։ Բայց ձեր զուգընկերը կարծես թե ինչ-որ խնդիրներ կարող է ունենալ օրենքի հետ։ Եվ եթե նոր եք ծանոթանում, միշտ ապեք այդպես միանգամից ընկղմվել հարաբերությունների մեջ, որովհետև հնարավոր է, որ եռանկյունու մեջ հայտնվեք։ Ոմանք այսօր կգնան ժամադրության։ Ովքեր որ ընտանիք են, հա, արդեն ամուսնացած եք, ապա բավականին երջանիկ կլինեք և ամեն ինչ ներդաշնակ։ Միգուցե ձեր ամուսնուն կամ կնոջը վերցնեք և գնաք ժամադրության, ոնց որ հիշեք ձեր երիտասարդ օրերը։ Ֆինանսական և աշխատանքային առումով բավականին գլցվեք նոր գաղափարներով, նոր ծրագրերով, նոր իդեաներով։ Դուք կկարողանաք դրանք կյանքի կոչել և հասնել առաջխաղացման և մասնագիտական ոլորտում նույնպես։ Եթե ինչ-որ վաճառքներ եք կատարում, այդ բիզնեսը լավ կընթանա, ինչ-որ կապեր կան հաճախորդների հետ։ Եվ փորձեք հնարավորինս շատ շփվել ձեր գործընկերների հետ։ Նաև կարգի բերեք ձեր հաշիվները, ինչ-որ պարտքերը, եթե պարտքեր ունեք մարելու, որ ձեր ֆինանսական այդ վիճակը, այդ կարգավիճակը կարգի բերեք։ Կցանկանաք այսօր ներդրումներ անել, բայց ուսումնասիրեք այն, որտեղ որ ուզում եք ներդնեք։ Եվ միշտ ապեք ֆինանսական որոշումներ կայացնել։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիր չկա։ Հարգելի խեցգետիններ, ձեր աշխատանքային գործընթացը լի է հաջողությամբ, նաև կարող եք շահավետ պայմանագրեր կնքել, ինչ-որ հետաքրքիր առաջարկներ կարող եք ստանալ, երեկոյան կարող եք հյուրեր ունենալ։ Նրանք կարող են նորություններ ձեզ բերել ընտանիքի նոր անդամի մասին։ Եվ ավելի ուշադիր եղեք ձեր ընկերների հետ կապված, նրանցից որևիցե մեկը ձեր շրջապատում սիրում է ձեզ, ուր այդպես խառնուրդ կլինի և լավ բաներ կլինեն և իհարկե ոչ այնքան։ Ինչ-որ խնդիրներ կարող եք գտնել և տանը և աշխատանքում, որը որ կարող է ուղղակի վնասել ձեր ներքին անդորը։
Դա պետք է լուծեք, որքան հնարավոր է շուտ։ Օրվա ձեր ամենահաջողակ ժամը դա առավոտյան 10-ից մինչև 12:00-ն է, իսկ գույնը կարող եք կրել վարդագույն։ Տղամարդկանց համար սկսեք պլանավորել ձեր կյանքը։ Մի արեք չմտածված գործողություններ, դրանք կվատթարացնեն ձեր հարաբերությունները ուրիշների հետ։ Եվ ինչ որ մի բան, եթե ուզում եք իրականացնել, ապա ժամանակ դրամադրեք, լավ մտածեք, հետո նոր արեք։ Նույնը նաև վերաբերվում է սիրային հարաբերություններին։ Կանանց համար մի վախեցեք փոխել ձեր արտաքինը, ձեր ոճը։ Շատ լավ օր է դա անելու համար։ Եթե փոխեք ձեր ոճը, բավականին ինքնավստահ կլինեք։ Նաև եթե հնարավոր է, փոխեք ձեր զգեստապահարանը։ Կարող եք գնալ մերսման, չգիտեմ ինչ որ, կոսմետոլոգի մոտ, սպա կենտրոն։ Ժամանակն է, որ հետևեք ձեզ, հետևեք, մտածեք միայն ձեր մասին։ Սիրային հարցերում փորձեք մտածել, կանխատեսել իրավիճակները, ոնց որ երկու քայլ առաջ, թե ինչ կարող է հետոն լինի։ Եվ սիրային հարաբերությունում կարող է մի փոքր իրար չհասկանաք, թուրիմատություններ լինեն, դա եթե նորմալ քննարկեք իրար հետ, ամեն ինչ կանցնի։ Ոմանք կարող է հետաքրքիր նվեր ստանան իրենց սիրելիից։ Ֆինանսական և աշխատանքային առումով ժամանակը չի կասկածելու։ Ավելի լավ է վճռական լինեք, որևիցե ձեր գործում, և արդեն արդյունքները շուտով կտեսնեք։ Նաև ժամանակն է լրացնել հաշվետվությունը, աշխատանքային ձեր վերջնական արդյունքները։ Բայց նաև հանգստացեք, դա ձեզ ֆինանսապես չի խանգարի։ Եթե ուսանողներից կլինեն մարդիկ, ովքեր որ ցանկանան դուրս գալ, զվարճանալ, գնալ կինո եւ այլն, այդ օրը չի ավելի լավ է, որ կենտրոնանաք ձեր դասերի վրա։ Առողջության հետ կապված ուղղակի ուշադրություն դարձրեք մանր հիվանդություններին, դե մրսածությանը նաև նույնպես, եւ իհարկե այն ինչ որ ուտում եք անպայման լվացեք, որովհետեւ վտանգ կա, որ կարող եք վնասել ձեր ստամոքսը։ Հարգելի առյուծներ, մոլորակների դիրքը այսօր ձեզ կարգուկանոն է։ Կարգուկանոն կլինի ձեր տանը, ձեր աշխատավայրում, նաև ոմանք կարող են այսօր մի փոքր իրենց երեխա զգալ, երեխական պահել։ Կունենաք տարբեր գաղափարներ, իդեաներ, նաև հետաքրքիր կցանկանաք նոր գիտելիքներ ձեռք բերել ինչ-որ մի հարցում, ինչ-որ մի տեղ կարող, ինչ-որ մի բան նայել, սովորել։ Եթե պետք է ինչ-որ լրացնեք, հայտարարագրեր, ինչ-որ պայմանագրեր կազմել, ապա դա արեք այսօր։ Ոմանք էլ կարող է գնան ինչ-որ պետական հաստատություններ, որևիցե հասարակական կազմակերպություններ, ինչ-որ մի գործընթաց ընդդեմ ունեք։ Այսօրվա ձեր հաջողակ գույնը դա կրեմագույնն է, իսկ ժամանակը առավոտյան 10-ից մինչև 11:00։ Տղամարդկանց համար այսօր բավականին ռոմանտիկ տրամադրություն կունենաք և շատ հետաքրքիր կլինեք ձեր երկրորդ կեսի հետ, այդպես հետաքրքիր ձևով, ռոմանտիկ ձևով։ Նաև ձեր բախտը կբերի ձեր բիզնեսի հետ կապված հարցերում, նաև եթե աշխատում եք աշխատանքի հետ կապված, նաևորեն առաջ խաղացումներ աշխատանքի վայրում, նաև աշխատավարձի բարձրացում։ Ֆինանսի հետ կապված կարող եք մի քիչ ուշադիր լինել ձեր ծախսերին, կարող եք գումար խնայել, որովհետև ձեր եկամուտը կարող է փոխվել։ Կանանց համար մի քիչ զգուշ եղեք, կարող եք ասեկոսների զո դառնալ, բամբասանքի զո։ Նախանձ մարդիկ կփորձեն մտնել ձեր անձնական կյանք։ Նաև ագրեսիա, նաև այդ ագրեսիայի պահին զգուշ եղեք ձեր հետ տված խոստմանը։ Փորձեք այսօր ոչ մի լուրջ փոփոխություններ չանել, ինչ որ նաև անհասանելի նպատակներ մի դրեք ձեր առջև։ Երեկոյան անցկացրեք արդեն ձեր սիրելիների հետ։ Մի մնացեք ուշ աշխատավայրում։ Սիրային հարցերում աշխատեք չմտածված բաներ չանել, որովհետև եթե ինչ-որ կոնֆլիկտներ կան կամ ինչ-որ բաներ կան ձեր ընտանիքում, վախի ազդեցության տակ կամ մի վախեցեք նման կոնֆլիկտներից, կամ վախի ազդեցության տակ մի մնացեք այդ տվյալ ընտանիքում։ Ամենայն դեպս երկար մտածեք նոր, հա, որպեսզի չմտածված քայլեր չանեք։ Իսկ ովքեր որ շփվում են, լավ օր է ձեզ համար, իրար հետ բավականին ժամանակ անցկացնեք, ձեզ համար լավ է։ Ֆինանսական և աշխատանքային առումով բավականին մասնագիտական ձեր գործունեության նոր հնարավորություններ կարող են առաջանալ ձեր մոտ։ Նոր ոլորտներ, հա, աշխատանքի նոր ոլորտներ կարող եք փորձել։ Դուք ամեն ոլորտում միևնույն հաջողության կհասնեք։ Դե եթե օրինակ աշխատում եք ինչ-որ մի տեղ, փորձեք նաև ձեզ մեկ այլ ոլորտում։ Եղեք ավելի շատ այսօր մարդամոտ, որպեսզի ձեր գործընկերների և ղեկավարության հետ լինեք, հա, ընդհանուր լեզու գտնեք։
Ձեր ամուսինը, ձեր զուգընկերը մի խոսքով բավականին ուրախ կլինեն, որ դուք հաջողությունների եք հասնում ձեր ոլորտում։ Նրանք ձեզ շատ կաջակցեն։ Ովքեր որ բիզնես ունեն, ապա այսօր կարող է այդ գործարքները վերջապես ավարտվեն, և ոմանք էլ կարող են նոր տարածքներ բացել իրենց համար, նոր գործ անելու համար։ Շատ լավ ժամանակ է ձեզ համար, և կարող եք բավականին շատ մարդկանց հետ շփվել և մեծացնել ձեր շրջապատը։ Առողջության հետ կապված միայն ուշադիր եղեք, որպեսզի այն հիվանդությամբ, որ հիվանդացել եք, նորից չկրկնվի։ Ընդամենը դա։ Հարգելի կույսեր, ձեզ մոտ ինչ-որ հակասական շրջան է։ Մի կողմից անհայտ պատճառներով կարող են ձեր գործերը հետաձգվել, իսկ մյուս կողմից կարող աշխատանքային հարաբերությունների ամրապնդում լինի։ Ձեր մասնագիտական պրոֆեսիոնալ ոլորտում նոր առաջարկներ կարող են լինել, բայց լավ մտածեք։ Փորձեք փաստաթղթերի հետ կապված աշխատանքը տեղափոխել մեկ այլ օր։ Եվ անպայման մեկ ամիս գոնե ապրեք խաղաղության և հանգստության մեջ։ Եթե ցանկանում եք ինչ-որ նոր բան սովորել, ապա անպայման սկսեք սովորել, դա ապագայում ձեր առջև նոր դռներ կբացի։ Ուսումնասիրեք, ինչ-որ նոր բաներ հետաքրքրվեք։ Էլեկտրիկ կապույտը ձեզ կօգնի հստակ մտածել և կենտրոնանալ ձեր նպատակների վրա, իսկ հաջողակ ժամը դա 16:00-ից մինչև 17:00-ը։ Տղամարդկանց համար ձեր կյանքի շատ ոլորտներում հաջողություն կունենաք, կկարողանաք լավ աշխատել և նաև հիանալի ժամանակ անցկացնել ձեր ընկերների հետ։ Այսօր ամենից ձեզանից է կախված, ամեն ինչ վերցրեք ձեր ձեռքը և ձեր օրը կդառնա անմոռանալի։ Եվ լավ ժամանակ է ինչ-որ գնումներ կատարելու համար և դրամական գործարքների համար։ Կանայք այսօր հանգիստ կլինեն, կարողաք լինել ընտանիքի հետ, ձեր ընկերների հետ, օրը բարենպաստ է։ Ովքեր որ աշխատում են, հնարավոր է առաջ խաղացում կամ եթե ինչ-որ գործեր եք անում տանը, ինչ-որ նման բաներ, հանգիստ կլինեք և հանգիստ կավարտեք կամ կաշխատեք ձեր գործի վրա։ Եվ ոմանք կարող են ինչ-որ հետաքրքիր առաջարկներ ստանալ։ Սիրային հարցերում, եթե վերջերս դուք և ձեր ամուսինը կամ կինը դադարել եք միմյանց հասկանալ, ինչ-որ ոնց որ թե տարբեր լեզուներով եք խոսում, ապա հանգիստ քննարկեք ձեր բոլոր խնդիրները։ Հակառակ դեպքում կարող է դա բացասական ազդեցություն ունենա նաև ձեր երեխաների դաստիարակության վրա։ Եվ մի թույլ տվեք ինչ-որ մարդկանց մտնել ձեր անձնական կյանք իրենց խորհուրդներով, դուք դրանց կարիքը չունեք։ Ձեր ինտուիցիան կասի, ինչ անեք։ Ոմանք առաջին անգամ այսօր կարող է ժամադրության գնան։ Կամ դուք և ձեր ամուսինը, կինը կարող եք հիշել ձեր ժամադրություններից որևիցե մեկը և մի լավ ծիծաղել։ Ֆինանսական և աշխատանքային առումով դուք այսպես կընկղմվեք ձեր գործերի մեջ, ինչ-որ նախագծի հետ կապված հարցերում, և ոնց որ կյանքը ձեզ համար էլ գոյություն չի ունենա, կմտնեք այդ գործի մեջ։ Փորձեք ժամանակը ճիշտ բաշխել։ Բիզնեսում ամեն ինչ նորմալ է, ձեր ենթակաների հետ կապված ամեն ինչ նորմալ է, կարգապահություն կա։ Ովքեր որ ուսանող են և կենտրոնանան իրենց գործերի վրա, ապա շատ լավ կլինի, իրենց հաջողություն կունենան իրենց հետագա գործնայության մեջ։ Նաև փորձեք վերակենդանացնել այն բիզնեսները, որոնք որ դուք ուզում եք անել, նաև անձնական շփումները, որոնք որ կարող են ձեզ ավելի շատ գումար աշխատելու տարբերակներ տալ։ Առողջության հետ կապված ուշադիր եղեք, մրսածություն կարող լինել կամ ինչ-որ վիրուսով վարակվեք։ Եթե ճիշտ սնվեք, լավ հանգստանաք, ապա ոնց որ կօգնեք ձեր մարմնին, որպեսզի պայքարի այդ հիվանդության դեմ։ Նաև խուսափեք ալկոհոլից և քաղցրավենիքից։ Հարգելի կշերտներ, բավականին շատ տնային գործեր կունենաք, որը որ ժամանակն է կարգի բերել, և ոչ միայն տանը, նաև ձեր գլխում էլ ամեն ինչ կարգի բերեք, միգուցե ամեն ինչ խառնվել է, խճճվել է իրար։ Եվ աննշան մաքրումը, թեկուզ փոքր վերանորոգումը կօգնեն ձեզ ձեր միտքը հեռացնել ամեն ինչից։ Ինչ-որ փոքր դժվարություններ կարող են ծայքել, բայց դուք հեշտությամբ դրան գլուխ կհանեք։ Տղամարդիկ կարող են հույս դնել ֆինանսական նոր աղբյուրներ գտնելու հետ կապված, իսկ կանայք հնարավոր է, որ հանդիպեք ձեր երկրորդ կեսին։ Այսօրվա ձեր հաջողակ գույնը դա կարմիրն է, և ժամը 16:30-ից մինչև 18:00։ Տղամարդկանց համար կարող եք այսօր անսպասելի անհանգստանալ ձեր ապագայի հետ կապված, սակայն բիզնեսում ամեն ինչ լավ է, միայն ֆինանսների հետ կապված կարող են ոտնձգություններ լինել, բայց դուք թույլ չեք տա, որ դա տեղի ունենա, անհանգստանալու բացարձակ կարիք չկա։ Կանանց համար մի փոքր ստրեսային վիճակ է,
Մի քիչ կարող դժվար աշխատել, նաև ձեր աշխատանքի վայրում է կարծես թե կամ դրսում է այդ վիճակը։ Դա ընդհանրապես տուն մի բերեք եւ միայն հնարավոր չի լինի այդ կոնֆլիկտային իրավիճակներից խուսափել։ Կարող է դա դրսում է, կարող ինչ-որ տրանսպորտի մեջ է, որտեղ որ կակ։ Դա ամենուրեք հիմա ինչ ասես խոսում են։ Մեկ բառ ես ասում, ընդունում ես գրակը։ Սիրային հարցերում այսօր բավականին գայթակղություններ կլինեն ամենուրեք, հա, այստեղ գայթակղություն այնտեղ։ Միայն լավ եղեք, հա, ուրشادիր մտածեք, մի տրվեք ձեր զգացմունքներին։ Այդքան էլ հաջողակոր չէ նոր ծանոթությունների համար։ Եվ մարդկանց փորձեք հեռու պահել ձեր անձնական տարածքից, ձեր անձնական կյանքից։ Այս ոնց որ սահման գծեք իրանց համար եւ թույլ մի տվեք որ մտնեն։ Եվ ձեր զուգընկերոջ չվստահեք եւ սեր տվեք եւ կտեսնեք, որ նույնը կստանաք իդ։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով այդքան էլ բարենպաստ օր չէ։ Եվ եթե տեսել եք ինչ-որ մի դժվարություններ ձեր ճանապարհին, ձեր զարգացման, ձեր առաջ խաղացման հետ կապված, ապա այդ խոչընդոտները քիչ-քիչ կանցնեն ձեր կյանքից։ Եվ ավելի թեթև կզգաք, որ ինչ-որ բաներ սկսում է զարգանալ։ Այսօր պետք է լավ քրտնաջան աշխատեք, նաև որ ինչ-որ նորություններ ստանաք, որ այդքան է ձեզ դուր չգա, կամ ինչ-որ անբարենպաստ հանգամանքներ կարող լինել։ Պետք է համենայն դեպս քրտնաջան աշխատեք։ Նաև կարող եք զբաղվել ձեզ համար անհայտ գործերով եւ նաև այն գործերով, որ չեք էլ ուսումնասիրել, թե ինչ է իրենց, հա, ինչ կա իր մեջ պարունակող։ Զգուշացեք նաև դավաճանությունից բոլոր ոլորտներում։ Առողջության հետ կապված ուրشادիր եղեք մրսածությանը, այն կարող է դա լինել։ Հարգելի կարիչներ, դուք շատ անելիքներ ունեք այսօր, դիպված կլինեք անել նաև անհնարինը, բայց պետք է չշեղվեք ինչ-որ մեկի զանգի պատճառով։ Նաև ձեր ընկերոջը օգնելու համար ստիպված կլինեք չողարկել բոլոր ձեր պլանները այսօրվա։ Ձեր օրվա երջանիկ եւ բարենպաստ գույնը դաշականակագույնն է, իսկ ժամը առավոտյան 8-ից մինչեւ 10-ը։ Տղամարդկանց համար այսօր ժամանակ գտեք հին ընկերների համար։ Դուք սիրում եք լինել ուշադրության կենտրոնում եւ բարձրացնել ձեր ընկերների ձեր շրջապատի տրամադրությունը։ Հնարավոր է հանդիպեք ձեր երկրորդ կեսին, ճակատագրական։ Բիզնեսի հետ կապված հնարավոր են անսպասելի ծախսեր առաջանան, բայց մի անհանգստացեք, դրանք ինչ-որ դժվարություններ չեն եւ շուտով կավարտվեն։ Կանանց համար մտածեք չլուծված գործերի մասին, ժամանակն է, որ դրանք հասցնեք ավարտին։ Կարող եք գնալ թատրոն, ինչ-որ ցուցահանդես, նաեւ նոր սպորտաձևի հաճախեք կամ նաեւ ձեր ընկերների հետ ինչ-որ հանդիպում կազմակերպեք։ Եթե լավ հանգստանաք, լավ անցկացնեք ձեր ժամանակը, ապա ձեր էներգիան կբարձրանա եւ կարողանաք շատ գումարներ աշխատել եւ հաջողության հասնել։ Սիրային հարցերում ձեր զուգընկերը ձեզ ինչ-որ իր ընտրությունը կներկայացնի կամ միասին կարող ընտրեք, ամենայն դեպս եթե ինքը ձեզ առաջարկություն անի, ապա պետք է մտածեք։ Դա նաեւ կարող է լինել ամուսնության հետ կապված, եթե դուք արդեն շփվում եք ինչ-որ նշանադրության վերաբերյալ, կամ նաև ընկերության, ուղղակի որ ընկերություն անեք։ Ոմանք կարող են գնալ ռոմանտիկ ժամադրության։ Եվ եթե ձեր ներսում զգացմունքներ կան, ապա անպայման խոստովանեք դրանք։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով անբարենպաստ օր է աշխատանքի եւ լուրջ գործերի համար, հատկապես փաստաթղթերի հետ կապված։ Մի տրվեք հեշտ գումար աշխատելուն, դա կարող է խափվել։ Զգուշ եղեք նաև ձեր կնքած պայմանագրի նկատմամբ։ Եվ կարող է ձեր գործընկերները երկակի խաղ են խաղում եւ ավելի շատ են ցանկանում ստանալ ինչ-որ մի բան ընդհանուր նախագծից, քան դուք կարծում եք։ Նույնը վերաբերվում է նաեւ ձեր նոր գործընկերների հետ համագործակցության հարցերին։ Ովքեր որ նոր են բիզնես սկսել, ապա կմտածեք, թե ինչպես անել, որ ավելի շատ ունենաք արտադրանք, նաեւ ծառայությունները ավելի փոխեք, ոնց որ լսարանը, տեսարանը, չգիտեմ, հա, ինչպես ավելի շատացնեք։ Ավելի լավ կլինի, որ գովազդեք։ Առողջության հետ կապված ուրشادիր եղեք մրսածությանը, որովհետև կարող է ջերմություն ունենաք։ Եթե այսօր ինքները ձեզ ավելի շատ հոգտանեք, ապա խուսափեք այդ հիվանդություններից։ Հարգելի աղեղնավորներ, էմոցիոնալ հանգիստ օր է, կարող եք նաև ինչ-որ բոնուսներ ստանալ։ Կարող եք հանդիպել ձեր ընկերներին, քննարկել ընդհանուր շաբաթվա իրադարձությունները, նաև կարող եք ներկա գտնվել ինչ-որ քաղաքային միջոցառումներին։ Ընտանեկան կյանքը շատ հանգիստ կլինի։ Երեխաներն այսօր ձեզ չեն անհանգստացնի։ Ոմանց մոտ ընտանեկան հարաբերությունները մի փոքր սրվածություն կա այս պահին։ Ուսումնասիրեք հենց ձեր բնավորության այդ գծերը, ինչը որ բերում է դրան։ Դուք ինքներդ կարող եք կատարել առաջին քայլը, որպեսզի հաշտվեք։ Կարող եք այսօր կրել էլեկտրիկ կապույտ
Նաև խուսափեք, ժամը 15-ից մինչև 16-ը դուրս գալ փողոց։ Անբարենպաստ է ձեզ համար։ Տղամարդկանց համար մի փոքր խոչընդոտներ կան ձեր նոր հոբիների հետ կապված։ Ոչինչից մի վախեցեք։ Հիմնական, որ պետք է, հա, չհուսահատվեք, դա է, եւ գնանք ձեր նպատակ։ Բոլոր խոչընդոտներն էլ բոլորի մոտ էլ լինում են։ Եղեք մի քիչ խորամանկ, ճկուն։ Ոմանք նաեւ ֆինանսապես պարգևատրում կստանան։ Կանանց համար նոր փուլ է սկսվում, ծույլ մի եղեք։ Եվ ինչպես որ ասում են, կապահովեք ձեր արժանապատիվ ապագան։ Ձեր այսօրվա եռանդը ձեզ կօգնի նոր նախագծեր սկսել, նոր ինչ-որ գործեր իրականացնել։ Եվ շատ ուրախալի եղեք, թե ում եք ընտրում, թե գործընկեր որպես, թե որպես ընկեր ընկերուհի, եւ նաեւ հովանավորների։ Սիրային հարցերում ոմանք կարող են գնալ ժամադրության այսօր։ Եվ եթե պետք է գնաք ժամադրության, ապա մի ստեք ձեր մտերիմներին, մի խափեք, հա, որովհետեւ այստեղ կարծես թե գախնի է այդ ժամադրությունը։ Եթե չասեք, հետո կարծես թե մի քիչ ագրեսիա կարող լինի ձեր նկատմամբ։ Եղեք բաց ձեր զուգընկերոջ, ամուսնու, կնոջ հետ եւ անկեղծ։ Եվ ցույց տվեք, թե որքան նշանակություն ունեն իրանք ձեզ համար։ Եվ հետո հետադարձ դուք նույնը կտեսնեք իրանք կողմից։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով նախկինում դուք մտածում եք մեկ լուրջ գործի մասին, բայց չեք կարողանում այն սկսել։ Հիմա գալիս է այդ շրջանը, երբ կարող եք հաջողության հասնել, թեկուզ դա լինի մասնագիտական ոլորտում։ Մի համաչեք նաև մասնակցել աշխատանքային ինչ-որ կորպորատիվ միջոցառմանը։ Եվ նոր ծանոթություններ կարող եք ունենալ, որը որ լավ կազդի ձեր բիզնեսի վրա։ Եթե աշխատավայրում ինչ-որ ձանձրույթ եք զգում, ապա վերականգնեք ձեր էներգիան, որպեսզի ավելի լավ էներգիայով աշխատեք։ Եվ մի քննարկեք մարդկանց հետ, եթե ուզում եք ձեր եկամուտները մեծացնել, քան ինչ-որ տարբերակներ ունեք, այդ տարբերակները մի ասեք սրան նրան։ Ոմանք հենց կմտածեն նոր բիզնես բացելու մասին։ Լավ մտածեք, լավ քննարկեք, ճիշտ է, հաջողություն կունենաք այդ գործը, եթե սկսեք, բայց լավ մտածեք, իհարկե, եւ հաշվարկեք։ Առողջության հետ կապված գուշակեք, որպեսզի չմրսեք, նաեւ վարակիչ հիվանդությունների հետ կապված։ Մի քիչ շատ լվացեք ձեր ձեռքերը, որովհետև այդ հիվանդությունը արագ վերցնելու, հա, ունակություն ունեք այսօր։ Հարգելի աջակցություններ։ Այսօր մոլորակների դիրքը լավ ազդեցություն ունեն ձեր անձնական հարաբերությունների վրա, բայց դուք եւ ձեր շրջապատը կարող եք ենթարկվել խամփեության, բամբասանքի, նաեւ տհաճ ասեկոսեների։ Իմացեք, թե ինչպես տարբերել լավը վատից։ Աշխատեք լինել անկեղծ եւ խուսափեք նույնիսկ փոքր խափեություն, որ կարող եք ընկնել թակարդը այդպես խափեությունից։ Եվ եթե դուք էլ փորձեք մի փոքր անգամ խափել, դա անմիջապես կբացահայտվի։ Աշխատանքի հետ կապված կարող են ընդհատումներ լինեն, չկողնակ ոնց որ առավոտ գնաք եւ իրիկունը ավարտեք աշխատանքը։ Այսօրվա ձեր լավագույն բարենպաստ ժամը դա 12-ից մինչև 14:00-ն է, որպեսզի կատարեք բոլոր անհրաժեշտ աշխատանքները եւ լավագույն արդյունքների հասնենք, եւ նարնջագույնից խուսափեք այսօր, մի կրեք, որովհետեւ ոնց որ ձեր շուրջ բացասական կտարածին։ Տղամարդկանց համար օրվա ընթացքում կարող է անսպասելի կոմերցիոն առաջարկ ստանաք, որին որ դուք երկար եք սպասել։ Շատ գոհ կլինեք, բայց միանգամից մի շտապ եք համաձայնվել։ Ամեն ինչը ստուգեք, փաստաթղթերը ստուգեք, ցանկացած սխալ հետո արդեն թանկ կարժենա ձեզ համար։ Հիանալի ժամանակ է նաև ընկերների հետ հանդիպելու համար։ Եվ ինչ-որ հետաքրքիր հանգիստ ձեզ համար կազմակերպեք։ Ձեր ընկերներից որևիցե մեկը կկիսվի իր գաղտնիքներով ձեզ հետ։ Կանանց համար մի հետաձգեք ամեն ինչ, արեք ամեն ինչ հենց այսօր։ Բավականին շատ էներգիա կունենաք, կենսունակ կլինեք, հա, բավականին բարձր կլինի, դրա համար արեք այսօր եւ ավարտեք։ Նաեւ կարող եք գրի առնել ձեր յուրաքանչյուր գործողություն եւ հետեւեք դրան։ Եվ լսեք ձեր ինտուիցիան եւ միտակցրեք ձեր սեքսուալությունը։ Սիրային հարցերում կարող եք խափված լինել այսօր ձեր ծանոթի կողմից։ Ամեն բառ որպես ճշմարտություն մի ընդունեք, ամեն ինչը մի հատ դրսից նայեք։ Եթե դուք միասին եք աշխատում կամ ձեր սիրելին գալիս է ձեր աշխատանքի վայր կամ ա կարող է ինքը կլինի ձեր օգտին, հա, ձեր զուգընկերը, եւ կնախատի այն մարդկանց, ովքեր որ ձեզ հետ վատ են վարվում։ Ցույց տվեք ձեր սերը, նույնն էլ դուք ետադարձ կստանաք։ Ովքեր որ ամուսիններ են, ամեն ինչ նորմալ է։
Ֆինանսական եւ աշխատանքային առումով մի փոքր կարող է բարդ լինել եւ էներգիա խլի ձեզանից։ Եթե ուզում եք հաջողության հասնել կամ արդյունքներ տեսնել, ապա պետք է ինտենսիվ աշխատեք, բայց այսօր, ինչպես որ արդեն ասացի, ժամանակ առ ժամանակ չեք ցանկանա աշխատել։ Եվ փորձեք այսօր գնումներ չկատարել, այսօր դեռ ժամանակը չէ։ Եթե ձեր աշխատանքում, աշխատանքի վայրում ինչ-որ դժգոհություններ են եղել, ապա մի վախեցեք, այդ ամեն ինչը շատ շուտով կանցնի եւ փոփոխություններ կլինեն։ Դուք եւ ձեր մասնագիտական եւ ձեր աշխատանքը բոլոր տեղերում ցանկալի եք, այնպես որ եթե ինչ-որ մի տեղ դժգոհ են, դուք հանգիստ կարող եք մեկ այլ գտնել, բայց միշտ ապեք դեռ։ Եթե հանկարծ ցանկանաք, նա որ օրինակ ձեր աշխատանքի դժգոհ են, ցանկանաք փոխել անմիջապես, դեռ ոչ։ Առողջության հետ կապված այսօր կամ ջերմություն կարող ունենաք կամ ինչ-որ մի տեղը կարող է ցավել։ Եթե դրանք երկար ժամանակ է արդեն տևում են, ապա պետք է դիմեք բժշկի։ Հարգելի ջրհոսներ, այսօր զբաղված կլինեք ձեր գործերով եւ հոգսերով, իսկ երեկոյան արդեն կարող եք հանգստանալ։ Զբաղվեք ինքնազարգացմամբ։ Ոմանց բախտը այսօր կարող է բերել հաճելի ծանոթություն ունենալ կամ նույնիսկ գտնել ձեր սիրուն։ Կարող է շատ արագ եք հիասթափվում, հենց որ ձեր ճանապարհին ինչ-որ մի տան նշան խոչընդոտ է գալիս։ Ոչ, այդպես պետք չի։ Նման հարցերում միայն համբերությունը կօգնի։ Եվ իհարկե հավասարակշռված լինելը։ Ձեր այսօրվա գույնը ինդիկոն է, դա եթե Google-ում նայեք կբերի ինչի հետաքրքիր երանգ է դա, և բարենպաստ ժամը դա 10-ից մինչև 11:30 րոպեն է։ Տղամարդկանց համար օրը բավականին հագեցած կլինի աշխատանքով և առօրյա գործերով բավականին հոգնած կլինեք։ Եթե ոչ բոլոր նախագծերը գործեր ավարտին հասցնեք, ոչինչ, մի անհանգստացեք։ Ավելի հանգիստ եղեք և այդ ձեր զայրույթը մի թափեք, ոնց որ ասում են, ձեր սիրելիների վրա։ Եթե երեկոյան իրոք շատ հոգնած լինեք, ուղղակի հանգստացեք տանը, ընտանիքի հետ։ Կանանց համար այսօր տունը ոնց որ տեղափոխություններ կանեք, չգիտեմ, ինչ-որ կանեք, հա տան հետ կապված ինչ-որ փոփոխություններ կանեք։ Ձեզ համար նոր միջավայր կարող եք ստեղծել։ Վայելեք ձեզ համար, զբաղվեք դրանով։ Ովքեր որ անշարժ գույքի հետ կապված հարցեր ունեն, խնդիրներ գնման և փոխանակման և այլն, ապա այդ ամեն ինչը կավարտվի։ Դուք բավականին դրական էներգիա լցված կլինեք և դա կփոխանցեք մյուսներին, թե տանը, թե աշխատավայրում։ Սիրային հարցերում ժամանակ անցկացրեք ձեր զուգընկերոջը, ձեր ամուսնու, կնոջ, ընկերոջ, ընկերուհու մի խոսքով։ Լավ ժամանակ է, միասին եղեք, միմյանց հետ եղեք և վայելեք ձեր ռոմանտիկ հանդիպումը։ Ձեզ հարկավոր է զբոսանքը, նաև կարող եք գնալ ինչ-որ ռեստորան կամ ֆիլմ դիտելու։ Ովքեր որ միայնակ են, հնարավոր է, որ նոր ծանոթություն լինի, նոր սիրավեպ։ Եվ լավ օր է, որպես ինչ-որ պլաններ կազմեք ձեր հետագա կյանքի համար։ Ում հարաբերությունները, որ չեն աճում, առաջ չեն գնում, ապա դուք ինքներդ պետք է դա անեք, ինչ-որ մի բան պետք է նոր բան մտցնեք ձեր հարաբերություններում։ Եվ այսօր արեք ամեն ինչ, որպեսզի ձեր զուգընկերն իրեն զգա որպես աշխարհի ամենայուրահատուկ մարդը, ձեզ համար։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով մի շտապեք ոչ մի գործ անելու, որովհետեւ ինչքան շտապեք, այնքան արդյունք չեք ստանա։ Ավելի լավ է նաև հետաձգեք գործնական բանակցությունները։ Եվ եթե նոր աշխատողներ կան, ապա օգնեք իրենց, կամ նաև ձեր գործընկերոջը, եթե ինչ-որ մի բանում դժվարանում է։ Հնարավոր են ֆինանսական աջակցություն, բայց ձեր սիրելի կողմից։ Նաև միգուցե ձեր ինչ-որ հին ծանոթը կամ ընկերը իր պարտքը վերադարձնի։ Նաև փորձեք ներդրում անել ձեր գիտելիքների ձեր զարգացման համար։ Առողջության հետ կապված խուսափեք փոշոտ վայրերից, ցիտրուսային մրգեր եւ ինչ-որ բանջարեղեններ յուրահատուկ այսօր։ Կարող եք ուտել, եթե սիրում եք, իհարկե ինչ-որ հետաքրքիր բանջարեղեններ, եւ նաեւ կարող եք մրսել, հազալ, այսօր ուրشادիր եղեք։ Նաեւ կարող է գլխացավել լինեն, մի, հա, հեռու մնացեք աղմկոտ վայրերից, շատ այդպես տեղեր մի գնացեք։ Եվ կարող եք գնալ երիտասարդացման ինչ-որ հետաքրքիր բաներ, պրոցեդուրաներ անել ձեր մարմնի հետ կապված։ Հարգելի ձկներ, ձեզ թե աշխատավայրում, թե անձնական կյանքում փորձություններ եւ գայթակղություններ են սպասվում։ Մի հատ լավ կշռադատեք դրական եւ բացասական կողմերը, մտածեք, թե արդյոք ձեր հոբին արժե այն, ինչ տարիներ են պահանջվել կառուցելու համար։ Մի փոքր ուշադիր եղեք եւ ձեր գումարի հետ կապված եւ սոցիալական կարգավիճակի եւ ուրիշների հեղինակությունը, ուրիշների մոտ իհարկե ձեր հեղինակությունը կարող եք կորցնել։ Զգուշ եղեք ձեր հայտարարություններում։
Եվ մի քիչ հատ անկանխատեսել են այսօրվա մոլորակների դիրքը։ Մարդիկ կարող են ձեր մասին չմտածել այնպես, ինչպես որ դուք էիք կարծում։ Ընտանեկան կյանքում ամեն ինչ կայուն է։ Այսօր ձեզ համար բարենպաստ գույնը դա կարմիրն է, և փորձեք ավելի կարևոր ինչ-որ գործեր անել ժամը 14:00-ից մինչև 15:30 րոպեն։ Տղամարդկանց համար այսօր ուրախ եղեք ձեր առողջության հետ կապված։ Գնացեք մարզասրահ թեկուզ, եթե ինչ-որ մի բան է տանջում, ձեզ անպայման գնացեք բժշկի։ Եթե շատ եք աշխատում, որոշ ժամանակ ընդմիջեք և աշխատեք կամ աշխատեք տանը կամ առհասարակ մի քիչ հանգստացեք։ Կանանց համար ձեզ մոտ խանդի և ֆինանսական հարցերի այդ ֆոնին կոնֆլիկտային իրավիճակներ կարող են առաջանալ։ Զերծ մնացեք ընկերների հետ հանդիպելուց և նաև հյուրեր ընդունելուց։ Իրենք կարող են սրել իրավիճակը, եթե եւ ձեր ընտանիքում կամ ինչ-որ մի տեղ, ձեր մտերիմների հետ որպեսի կոնֆլիկտ լինի։ Սիրային հարցերում ձեզ համար բարենպաստ շրջան է նոր սիրային հարաբերություններ սկսելու համար։ Ու ձեր զուգընկերոջ կողքին դուք շատ հանգիստ եք և ամեն ինչը ներդաշնակ է, նաև ընտանիքում։ Ամեն ինչ այսօր կանցնի սովորականի նման։ Հաճախ խոսեք ձեր զգացմունքների մասին։ Նաև զարմացրեք մեկ-մեկ ձեր զուգընկերոջը, ձեր օրիգինալ և ինչ-որ կրեատիվ բաներ արեք։ Ֆինանսական և աշխատանքային առումով հնարավորություն է ձեզ տրվում մտածել ձեր բիզնեսի ընդլայնման, նաև աշխատավայրում առաջխաղացման մասին։ Վստահելի կապեր հաստատեք ձեր նոր գործընկերների հետ։ Համաձայնեցրեք համատեղ նախագծերով աշխատելու։ Դա ոնց որ թիմային աշխատանք կլինի և խաղաղություն կլինի, այդպես լավ դրական ազդեցություն կունենա, որ միասին աշխատեք։ Եվ ուրիշների հետ շփվելիս մի քիչ նրբանկատ եղեք և ընկեր ասեր։ Հակառակ դեպքում կարող եք ֆինանսական կորուստներ ունենալ, եթե իրենք ձեր հաճախորդներն են։ Եթե ինչ-որ նախագծեր ունեիք, ապա այսօր կավարտվեն դրանք։ Միայն պետք է մի հատ վերջնական նայեք, վերանայեք և ինչ-որ փոքր ճշգրտումներ կան, ուշադիր եղեք։ Ովքեր որ ցանկանում են փոխել բաժինը առաջ գնալ, ապա այսօր հնարավոր է լինի դա։ Դե համար ավելի շատ գիտելիքներ լցրեք, հա, ոնց որ ավելացրեք ձեր գիտելիքները, նաև ձեր հմտությունները նույնպես։ Թույլ մի տվեք այսօր, որ այդ ձեր շահութաբեր հնարավորությունները սայթաքեն ձեր մատների միջով, պինդ բռնեք դրանք։ Ինչպես որ ասում են, ձեր ճանապարհին հայտնվող բոլոր հնարավորությունները պետք է բռնեք։ Առողջության հետ կապված ուշադիր եղեք հազից, մրսածությունից, մի խմեք սառը ըմպելիքներ։ Ինչ էլ որ տանջեն այսօրվա խնդիրները աննշան են, բայց պետք է ուշադրություն դարձնել, որ չսրվեն։ Այսքանը սիրելիներս, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։